Հարը սիրելիներ, մեզի համար այսօր պիտի գարթամ ավետարան Սկուգակսու առաջին գլուխը 30-րդ մինչև 35-րդ համարները, եկեք տեսենք մեր ձեռոջը խոսքը։ Հրեշտակը անորը սավ մի վախնար, Մարիամ, վասնզի աստուծ մե շնորք կդար, ահա պիտի խղանաս ու որդիմը պիտի ծնանիս, և անոր անունը Հիսուս պիտի ծնես, անիկա մեծ պիտի լա, ու բարձրյալին որդին պիտի կոչվի, Դեր ասված անոր պիտի դա իր խորը Դավիթին աթորը ու Հագոբին դանը վրա Հավիդյան պիտի թագավորե։ Անոր թագավորությունը վերջ պիտի չունենա։ Մարիամը ասավ հրեշտակին. Ինչպես պիտի լա այդ բանը, որովհետև ես այր մարդ չեմ գիտեր։ Հրեշտակը պատասխան դալով ասավ անոր. Սուրբ Հոգին պիտի քա քեզի ու բարձրյալին զորությունը քու վրաթ Հովանի պիտի լա, ուստի այն քեզ մեծ ծնանելու Սուրբ Աստուծո որդին պիտի կոչվի։ Դեր օրդն է իր Սուրբ խոսքը։ Ուրեմն Գաբրիել հրեշտակը գերևնա Մարիամին և իրեն գուտա այս անհավատալի լուրը, որ ինք հղի պիտի լա և որդի պիտի ունենա։ Թեև ինքը այր մարդը չէ քիցած, այս բարի լուրը բերավ Գաբրիել հրեշտակը Մարիամին։ Ինչպես կրնա լալ այս հրաշալի բանը։ Անշուշտ Մարիամ գվախնար, և հրեշտակին առաջին խոսքը իրեն ճիշտ այս էր. Մարիամ, մի վախնար, քանի որ դերը քու հետդ է։ Եվ ճիշտ այս է այդ բարի լուրը, որ հրեշտակը բերավ Մարիամին, թեև Մարիամը վախի մեջ էր, հրեշտակը բերավ այս բարի լուրը, որ ինքը գիտնա, թե դերը իրապես իր հետն է։ Եվ այս մանուկը պիտի կա իր կյանքին մեջ, և այս հրեշտակը ասել, որ իր անունը Հիսուս պիտի ծնես։ Եվ այն ժամանակ մարդումը անունը իմաստ ուներ, և իրապես անոր ձրակիրը կհայտներ։ Մարիամին անունին իմաստը ցանկացած մանուկ ասել է, և նույնիսկ Գաբրիել հրեշտակին անունը ասել է աստուծ մե ուժս է։ Եվ խոսալ մանուկին անունը, որ Հիսուս պիտի ծրվի, որի եբրայերեն Յեշուա է, ասել է ասված գազադե, և ճիշտ ասի պիտներ այս մանուկը, պիտի ազատեր և պիտի փրկե իր ժողովուրդը և նաև Մարիամին։ Ուրեմն այս մանուկը, որ պիտի ծնանի, Մարիամին փրկիչն է, և Մարիամին պիտի ազատե, վախեն և մահեն իրեն պիտի ազատե։ Երկրորդ հրեշտակը ասել է, որ այս մանուկը թագավոր պիտի լա Դավիթի ընտանիքին։ Ասված խոստում առած էր Դավիթ թագավորին, որ իր թագավորությունը և իր աթոռը պիտի շարունակվի, և Հավիդյան պիտի լա։ Ուրեմն այս մանուկն է այդ թագավորը, այս մանուկն է, որ պիտի քա, և Աստուծո թագավորությունը բերե այս աշխարհին վրա, և Աստուծո խոստումը Դավիթին համար պիտի կատարե։ Ուրեմն այս մանուկը գլա ոչ միայն Մարիամին փրկիչը, բայց նաև իրեն թագավորը։ Այս մանուկը պիտի իշխե և կառավարե Աստուծո թագավորությունը և իր կյանքը։ Եվ վերջապես հրեշտակը Մարիամին գսե, որ այս մանուկը Աստուծո որդին է, Աստուծո միածին որդին է։ Եվ գտեսնենք, որ այս մանուկը ոչ միայն պիտի փրկե և ազատե իր ժողովուրդը, պիտի լա թագավոր Աստուծո թագավորության մեջ, բայց նաև Աստուծո միածին որդին է։ Ուրեմն Մարիամը, որ այս որդին պիտի ունենա, գիտնալով, թե Աստուծ մեկ ու կա այս մանուկը, և իրապես իրեն պիտի օրդնե, պիտի թագավորե և պիտի ազատե։ Եվ նույնպես Հիսուս մեզիալ ճիշտ ասի գնե. «Գուքա մեզի իբր մանուկմը, Աստուծո որդին, գուքա, որ մեզի ազատե և մեզի փրկե, և իրապես գուզե թագավորել և կառավարել մեր կյանքը այս աշխարհին մեջ, և գուզե, որ մենք ալ իրեն օգնենք, որ բերենք Աստուծո թագավորությունը այս աշխարհին մեջ»։ Դերը օրհնեցես։